Բարև ձեզի, հարգելի հայրենակիցներ, այդպես որ մեր թեմը նվիրված է հայկական դպրոցների վիճակը Աբխազիայի Հանրապետությունում։ Պիտի ասենք, որ Աբխազիայում, Աբխազիայի հայ համայնքի թվաքանակը մոտավորապես 45,000-ին, 50-55,000, 55,000 հայ մարդաքանակով, այդպես գոյություն է ընդհանրապես 21 դպրոց։ Հարգելիքս, քիչ մը քիչ չատ է, ամեն տարի աշակերտները քիչ լուշե պատճառով մի դպրոցն են փակվին։ Եթե ասում շարունակվի, 5-6 տարի հետո Աբխազիա հայկական դպրոց ալ գոյություն չունեն։ Հիմա աշինք որ է մեր հայկական դպրոցն են փակվին, եւ ինչ պատճառն է գայ, որ ամեն տարի տարի նվազի դպրոցները քանակը։ Բերինք առաջին խնդիրը, երբ որ հայ ծնողը ու երեխան տոնի ռուսական դպրոց, այն հաշվարկը դա ռուսական դպրոց ավելի շատ գիտելիքներ ձեռք բերելու, եւ դպրոցը բաշխած ետքը լավ ռուսագետ կլինի, եւ գեշա Ռուսաստան ամենը մեկ քաղաքին գայնագու ընդունվել համալսարանի բուհեր։ Իսկ վե որ հայկական դպրոցը գեշտա, այն այդքան գիտելիքներ ձեռք բերել չի, եւ այն դպրոցն ավարտելուց հետո նում մեկ ջոմպնին բացվին ու Հայաստան էշտու սորվուշ, իսկ Հայաստանի ջոմպն փանգա։ Այս երկու պատճառներն ընդառաջ բերինգու եւ այդ պատճառով էլ ուրիշ տղաքը դոնինգ ռուսական դպրոցներ։ Եւ այստեղ ես պիտի ասեմ գլխավորը, որ ծնողներն ռուսական դպրոց դոնող ծնողներն չարաչար սխալվինգ։ Հայկական դպրոցներում ներկայումս գոյություն ունի հետեւյալ ձևը. 3 ժամ հայերենը, հայոց լեզու, գրականություն, պատմություն, եւ պլյուս երկու բառ անպայման համշենական բառեր ասորվեցնինգու։ Եւ ատի բացի մնցած ալայ ծրագիրը ռուսական լեզվով է։ Հիմա այստեղ հայկական դպրոցը ավելի շատ առավելություն ունի, որտեղ հայկական դպրոց էշտող աշակերտը որպես հայ մնագու, հայկական մշակույթը գիտնագու, հայկական կուլտուրան, հայկական հավատքը, քրուշ կաշտուշ գիտնագու, հայոց պատմությունը գիտնագու։ Եւ եթե այն գլխուն խելք ունի, դպրոցը բաշխածն ետքը ու առաջ բացվինգու ալայ բարձրագույն ուսումնարան Ռուսաստանում։ Եւ ստատիստիկան կասեր հայկական դպրոց հաճախող եւ ավարտող ու բարձրագույն ընդունվող համալսարանին ավելի շատ են, քան ռուսական դպրոցում հայ աշակերտներն։ Եւ այս օրինակով ինչ կուզեմ ես ասոր, հարգելիքս, երբ որ սեպտեմբերը կա, դուք ուժե կողմը որոշեցեք, որ մենք մեր տղաքը ղրկող ենք հայկական դպրոց, որպեսզի հայկական դպրոցին փակվեն։ Եթե մենք սխալվենք ու նույն սխալը շարունակենք, ղրկենք ռուսական դպրոց, ապա մի դպրոցին փակվենք ու շնորհիվ, հենց ի շնորհիվ, հենց մի շնորհիվ, որտեղ մենք հայասեր չենք, մեր հոգու, մենք ունենք Յան ազգանունը եւ հարսանիքներում, քեֆերում մյաթվուշ գիտենք, իսկ գործով մենք որպես հայ չենք, մենք գործենք որպես թշնամի, թաքնված թշնամի մենք մեր հանդեպ, որտեղ մի դղան, մի հայ դղան հայկական հոգույուն սայդեն գտրինք ու դոնինք ու օտար լեզու եւ դարձնենք օտար, այն մեր համար, այն մեզի խոր ճոնչակ, որտեղ հայոց պատմությունն ինչիկ տեղեկություն չի ունենալ։ Դուք հարգելի ծնողներ, այդ ծոյ գնեք, այդ իր պատճառով էր մեր հայկական դպրոցներն փակվին։ Եթե փակվին դպրոցներն, ուրեմն այդ կեղոնը կոմած-կոմած դադարվին ու բարակվին ու եւ մենք ստիպված կլինենք քոչու շեշտուշու, ձուլվուշ եւ անպայման մենք դարերի ընթացքում, սոն 30 տարվա ընթացքում մենք ձուլվենք ու հիմա ինչպես Ռուսաստան, Կրասնոդար երկրամասի հայության 95%-ը եւ դներուն եւ տուսունքը ըմընտի խոսենք ու ռուսականը, հայկականը հաշված ունեն օտար լեզու եւ անպետք լեզու, ինչպես ուրիշ միշտեղ շատ փիս խոսքեր կասեմ, հաճելի չէ որ ալայլ ադրսեն։ Դու նախ եւ առաջ ջոնջա քեզը որպես հայ, անձնավորությունը որպես հայ հազարը, դու պաշտա քու բաբերուտ ունցած ջոմպն, տանը ճայտին ժամանակ փախոն եկոն, ճայտին ժամանակ այնտեղ ում պայքարեցին, խալսեցին տասնյակ հազարավոր երեխաները մաշտիկ ուղարկեցին Աբխազիա եւ Կրասնոդար, եւ այստեղ էլ հիմնեցին հայկական դպրոցներ եւ եկեղեցիներ, այն հավատքով, որ հետագայում ուրիշ թոռներն ու ծոռները հաճախին հայկական դպրոց։ Մենք ոչ միայն հաճախենք հայկական դպրոցներ, Մենք փոխինք կու մեր ազգանունին Յանը, մեր անունին ալայ օտարական անունը, մենք մեզի որպես հայ ոչ հարգինք կու, ոչ պաշտինք կու։ Հարգելիքս, եկեք մենք մեզի ջոնչինք, մենք մեզ մըն հեռանոնք էջ, մենք մեզի թշնամ ելնենք էջ, ընալ թաքստոցն հարվածենք կու, մենք մեզի մին մեջքին թաքստոցից ընոր մեկնամեկ ցավը չինք զգալ։ Ցավը կզգոնք տարիներ ընթացքում, եթե մենք ձուլվինք ու գոյսվինք էշտոնք։ Հարգելիքս, շիտկեցեք, այստեղ մեկ ջոմպը մը կայ, եթե այդ ջոմպով մենք էշտոնք հեչ, ուրեմն մի դպրոցն են, ձիր պատճառով, ինչ հոգու խղճի խայտ տունք զգաք պիտի տա։ Այսինքն տունք այդ խայտը ունայք նա, ձեր տղաքը ռուսական դպրոց չէիք ղրկի։ Եկեք, ջոնչեցեք ձեզի, հարգեցեք ու պաշտեցեք, ինչպես Վարդան Մամիկոնյանի թոռներ, Գեղամ Սարյանի թոռներ, Բաղրամյանի ծոռներ, եկեք սիրենք մեր ազգը, հարգենք, պաշտենք։ Եթե մենք մեզի սիրենք ու հարգենք, պաշտենք էջ, ուրեմն մենք մեկ էլ ազգերին սուտ խաբենք ու վեկու չենք ասել։ Այն մարդը բենր ուրինը չի արզնել, ուրինը չի ջոնչել, այն մեկ էլ նոսնալ գանտեսա չի ազնել։ Եկեք, հարգելի համշեցիներ, շիտկվենք ու սեպտեմբերի, 2026 թվի սեպտեմբերին մեր դղոցը ձեռքն բռնենք, ծաղիկներով տոնենք հայկական դպրոցներուն, ոչ այլ 21 դպրոցներ, որպեսզի չփակվեն, այլ դպրոց հայկական ավելցնել չեն, փակվածը մեկ ընդմիշտ բաց եղավ, այն ալ վերականգնման ենթակա չէ։ Ես այստեղ իմ խորին շնորհակալությունս կուզեմ հայտնել Աբխազիայի Հանրապետության կուլտուրայի մինիստրությունը, որ մեզ ընտրած երթա, մի լոման հայ աշակերտ գտնենք, որ իսա ինա դպրոցը փակվի հեչ։ Իսկ մենք թշնամաբար վերաբերմունք ցուցաբերենք ու մեր հանդեպ, մեր աշակերտներուն, մեր դպրոց հանդեպ, եւ դպրոցը թունավորենք ու երբ որ տոնենք օտարի լեզուն, օտարի լեզվով կտոնք դպրոց։ Հարգելիքս, շիտկվենք, շիտկվենք, քանի ուշ չէ, քանի ձուլված չենք օտարության մեջ։ Մենք աշխարհի մնացող հնագույն ազգերուն մեկն ենք, որը առաջին ընդունած ունի քրիստոնեայությունը, ունի իր մեսրոպատառ հայոց գիրն ու գրականությունը ունենք։ Այդել մենք ալայ գոյսնենք ու եթե մենք հաճախենք էջ հայկական դպրոցներ, ուրեմն եկեք մենք որպես հայ մնունք, մենք մեզ հայ անենք, մի շրջապատեն մեկ էլ ազգություններ հարգենք ու պաշտենք։ Ես շատ շնորհակալ եմ, եթե իմ խոսքես հասան ձեզի դեղ հասան, եւ դուք միտքն ուշի դեղ ունեք 4 սեպտեմբերը, դա կուզեք մնուշ որպես հայ, իլի կուզեք ձուլվուշ, իլի հայ լեզուն ու հայ մարդը ձեր համար թշնամի ու օտար մարդը, չէ, ընկու հոգու հարազատն է, որտեւ տուն ես այդ գաշվին մեջ, տուն էլ այդ դու նեսն ես, այդ գաշվինը մսով արունի նես ես, ինքդ էլ հայ ես, ամա ընչուք հիմի չի զգալ, որ տուն հայություն ես։ Ինքդ քեզի ջոնչայ ու ետ դարձիր, շիտկե ջոմպա, շիտակ ջոմպա, այն ժամանակ Աստված մեզ ամեն տեղ պարգևակ ու եւ մեզի կտա կանաչ ջոմպա։ Շատ շնորհակալություն, որ լսեցիք մեր իսա փոքրիկ զրույցը, նվիրված հայկական դպրոցների վիճակը Աբխազիայի Հանրապետություն։ Եվս մեկ անգամ բոլորիդ շնորհակալություն, առողջություն, երկար տարիների կյանք, հավատ ու լույս, հավատացեք դուք ձեզի, որ դուք հայ եք եւ հայի պիտի մնաք։